Այսօր ես կանցկացնեմ օրս ընդամենը 500 դրամով։ Բարև ձեզ, ես 1000 դրամ որդին չեմ կմաններեք։ Այս ընցա, մերսի։ Հայկական YouTube-ում սենց մի հատ տրենդ է դարել, որ բլոգերները անցկացնում են իրենց օրը 500 դրամով կամ 1000 դրամով։ Ես էլ որոշեցի մասնակցեմ այդ տրենդին, եւ որոշեցի ոնց որ մի քիչ Хайпанём немножечко. Ջան, մենք արդեն առանք մակարոն, բազուկ, մեկ էլ կարտոֆիլ ու այդ դրան ընդհանրապես մենք ծախսեցինք 133 դրամ ու դեռ ահագին գումար մեզ մոտ կա։ Հիմա եկեք որոշենք ինչ արժի առնել։ Երևի գնանք մի հատ փոքր սմետան առնենք։ Մեզ մոտ մնաց դեռ 200 դրամ։ Հիմա կգնանք ու կառնենք սովորական խանութից 2 հատ ձու, քանի որ ստեղ հատով չէին տալիս ձուն։ Նախաճաշի համար մեզ պետք կգա ձու, որը մենք գնացինք 65 դրամով, պետք կգա յոգուրտ, որը գնացինք 85 դրամով, և հաց, որը գնացինք 79 դրամով։ Վերջ, եկեք գնանք պատրաստենք մեր այսօրվա նախաճաշը, գնացինք։ Հիմա մենք կպատրաստենք մեր նախաճաշը, դրա համար մենք կխաշենք այս ձուն, կլցնենք երասրած ջուր այս տարայի մեջ, և կդնենք գազօջախի վրա։ Դե մենք ձեզ չենք գնել, դրա համար մենք կխաշենք մեր ձուն։ Դե ինչ եկեք դնենք։ Ստենք մեր երասրած ջուրը։ Մինչև մեր ձվի խաշվելը, եկեք մենք կտրատենք մեր հացը։ Բաժանենք երկու մասի, քանի որ երկրորդ մասը մեզ ընթացիկի ժամանակ պետք կգա։ Այս մի կտորը հիմա մենք կուտենք ես մյուսը, եկեք դնենք մի ուրիշ ամանի մեջ, հետո մեզ պետք կգա։ Ահա եւ վերջ, մեր նախաճաշը պատրաստ է, եկեք կրպենք ձուն և տեսնենք արդյոք եփվել է թե ոչ, քանի որ ես խիստ կասկածում եմ ինձ վրա, քանի որ առաջին անգամ ձու խաշում, միշտ բան էի, ձվածեղ էի սարքում։ Շատ է լավ է խաշվել, իկ ահուբի բար ունենք, ճիշտ այս ահուբի բարը չէ գնել, ունում էի, բայց ինչ չհաշվենք, կներեք, իկ ավանենք, բի բար ու սկսենք, ուտեր, պերցում։ Այն ու հետև որպես դեսերտ ուտենք յոգուրտ։ Այն ինձ բարի ախորժակ։ Համարենք կերածում, հիմա անենք մեր դեսերտը։ Իսկում է շատ լավ նախաճաշ է այդ 500 դրամի սահմաններում, անպայման եթե ձեր մոտ լինի 500 դրամ, անպայման առեք մի հատ ձու, յոգուրտ ու մի հատ հաց ու վերջ։ Նախաճաշը պատրաստ է, շատ լավ նախաճաշ։ Հիմա մենք պատրաստենք ճաշը, ճաշի համար ես գնել եմ մակարոն 49 դրամ, խնդրեմ։ Ես մի անգամից կխաշեմ կարտոֆիլը, որպեսզի հետո ժամանակ չկորցնենք ընթրիքի համար։ Դե ինչ, եկեք խաշենք մակարոնը, բազուկը և կարտոֆիլը, սա դնենք մի կողմ։
Դե ինչ, եկեք դնենք կարտոֆիլը եւ բազուկը։ Եվ վերան լցնենք հեռացրած ջուրը։ Եվ միացնենք մեր գազօջախը, որպեսզի երկվի։ Այ, եւ վերջերս սպասենք մինչեւ երկվի։ Եկեք նաեւ եփենք մեր մակարոնը։ Ահա եւ վերջ, եկեք հիմա սպասենք մինչեւ երկվի մեր տեսները։ Մակարոնը արդեն երբվել է, խնդրեմ, բայց ստեղ դեռ ահագին կա, սա դրամար կպայենք ընթրիքի ժամանակ մնացածը, ինչ եկեք սա, արդեն համտեսենք, տեսնենք ինչպես է ստացվել, եկեք փորձենք, իսկապես շատ համեղ է ստացվել, դե եկ դնենք մի կողմ, երևի արդեն բազուկն ու բազուկն ու կարտոֆիլը երևի արդեն եփել եմ, եկեք ստուգենք մի հատ, որպեսզի պատրաստենք մեր աղցանը, դրա համար ես գնել եմ թթվասեր, ահա եւ ես հանեցի կարտոֆիլը եւ բազուկը, եկեք հիմա պատրաստենք մեր աղցանը, որ ճիշտն ասեմ, ես առաջին անգամ եմ սենց աղցան պատրաստելու, որ մեր նենց աղցան պատրաստելու, որ մեջը բազուկ լինի, ընդհանրապես բազուկ չեմ կտրատել, դրա համար որովհետև զզվել եմ միշտ այդ իրագույնից, եկ առաջինը կտրենք, կնպենք մեր կարտոֆիլը, կլպեցինք արդեն կարտոֆիլները, հիմա հերթը եկավ բազուկին, որը որ ես չեմ սիրում, ընդհանրապես, ոչ թե համը չեմ սիրում, այլ չեմ սիրում բազուկ կտրատել, ուզեմ չուզեմ ձեռներս մեկա բազուկ կարտոֆիլ, հիմա արդեն կկտրատենք, եկեք սկսենք կարտոֆիլից, մենք այս քերիչով կքերենք, այսպես ասեմ, մեր բազուկը, մենք կտրատեցինք բազուկն ու կարտոֆիլը, հիմա կանենք սմետանը, թթվասերը, գնագետ խոսում, եկեք լսնենք, այո, պետք է որ համով լինի, սրեցինք սմետանը, հիմա գինաս խառնում ենք, ոչինչ ասեմ աղցան, ըստ կյանքումս սարքած չի կա, մենակ վարունգ ու պամիդոր, մենակ դենց սալատներ ես սարքի, առաջին անգամ էլի բազուկ ու կարտոշկա խաշում, ու հետո դրանով սալատ սարքում, ավոր ջանջելը ասեմ ձեզ, ովոր չի սարքե, ասեմ, որ ավոր ջանջելը, ինձ որ դուք մի սարքեք, ձեր համային ասեք, ինքը կսարքի ձեզ, ինձ թվում շատ համով սալատա լինելու, ես ճիշտն ասեմ, բազուկ ու կարտոշի շատ եմ սիրում, եկ հիմա փորձենք, ուզում չեմ սաղկի, աման, աման ամ ես պետք, սա բավոններ աշգի սողթնագործին եմ, սա մեզ ամբան, հիմա կփորձենք, ինչ
Չեմ սատկի, չէ անի։ Չէ։ Ինաց։ Ուիսում եք։ Ոչ իշտ ասեմ են մակարոնց հետո լրիտ կշտացել եմ էլ չեմ կարա, բայց… Դու զանգի, զանգի շտապոքրություն, ես բորձը, բանը բազուկն ու կարտոշկին առանց լվալու դրել էի խաշվելու, մորածել էի լվանալու դրել էի։ Բաչի պրոստը բազուկ հումա։ Այն ավա, ավա բաչի։ Ես նասեմ ժողովուրդ, օրը 500 դրամը, նոր բոմբա, կարս դրիկ կշտանաս 500 դրամով։ Մեջտեր հաց ունենք, 500 դրամից պած, ճան, սի հացը բավշի համով կգի։ Դա բար ու հելիքամ։ Եվ ոսկով հարգելի բաժանատներ, ինքները տեսակ ոնց ես 500 դրամով անսկասեցի մի օր, ուղիղ մեկ օր ես 500 դրամով սնվեցի ու հելը լիքը մակարոնս տեղ ունեմ ու հելը այսքան սալը ու պելուս հելը հացի նայք։ Ցով մինչև գիշեր ես հաստատ կսում եմ ես ուտելիքներով։ Եթե ձեզ դու եկավ այս վիդեո, ենքիք այս վիդեոյի տակ հավաքենք 3000-ից 4000 լայք, գրեք ձեր մեկնաբանությունները, նաև գրեք ձեր առաջարկները վիդեոյի, ես անպայման մեծ հաճույքով կարդում եմ և լայք եմ դնում ձեր բոլոր մեկնաբանություններին, մի խոսքով գրեք ձեր առաջարկները, գրեք լայք, հավաքում եք 4000 լայք, 3000-ից 4000 լայք, ձեզ այնց է գաղված, քանի որ ես այս վիդեոյի վրա շատ եմ աշխատել, շատ եմ տանջվել, առաջին անգամ ես կուխնի այն, թե չէ սենց բաներ, ես կյանքումս չեմ սարքել, թե ինչ կհանդիպենք, կպակեմ կամերան, ուղ,